Ես շատ եմ ամուսնացնում, որ մեր գերբի վրա չկա Օրարտոյի մասին որոշի ակնարկ։ Բագրատունյաց ժամանակահատվածի առյուծը։ Սա հասկանալի մի բան է, սա ոչ դեմք ունի, ոչ ոտքեր ունի, ոչ բան։ Հենց այս գերբը շատ հաճախ դիտվում է առաջին դեմքերի ելույթների ժամանակ, այս սա ամենավատը։ Ցիցաղը շարժը, ամեն դեպքում իմացող մարդիկ նայում են մեր երկրի մասին ինչ կարծիք ունենան։ Եթե կա ժապավեն, գրված է, չէ՞, Սահմանադրությանը ժապավեն, պետք է լինի կարգախոս։ Օֆիցիալ չունենք կարգախոս։ Բարև ձեզ, այսօրվա մեր հյուրն է Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ, պրոֆեսոր նկարիչ Կարեն Աղամյանը։ Շնորհակալություն, պարոն Աղամյան, մեր հրավերը մերժելու համար։ Ընդդեմ։ Պարոն Աղամյան, վերջերս քննարկման թեմա է դարձել Հայաստանի Հանրապետության գերբը։ Դուք առաջ եք հաշել գերբի ձեր տարբերակը և ներկայացրել եք ժամանակին։ Ինչ կարծիք ունեք, թերություններ ունեն այսօրվա գերբը ձեզ։ Բազմաթիվ։ Կմանրամասնեք։ Այո, միայն մի փոքր ավելի ճշտում, այս զինանշանի կամ գերբի թեման քննարկվում է ոչ թե հենց նոր սկսեց, և ուրախ եմ, որ նորից արթնացավ այս թեման։ Բայց սա դեռ մտածելիք տարի առաջ, ինչ-ինչ ձևերի, ինչ-ինչ հանգամանքներից ես ուսումնարարեցի և տեսա, որ կա բազմաթիվ սխալներ, հետո ինչքան խորացա, տեսա, որ բազմաթիվ սխալներից կան և գուցե և մի տմնավոր դրված նշաններ, և իհարկե այդ մասին բարձրաձայնել եմ։ Տեսեք, իմ ձեռքին հիմա կա Հայաստանի Հանրության զինանշան, այսպիսի մի փոքրիկ ուսումնասիրություն, որտեղ կտեսնեք 2012 թիվ, և իհարկե երկրի առաջի դեմքերին սա ցույց եմ տվել, մոտ 100-ը տպել էի, բոլոր իշխանության այն ժամանակվա համենայնս առաջի դեմքերը տեղյակ են։ Եվ բոլոր նայելուց զարմանք էին հայտնում, թե ինչպես ոմանց մենք չենք նկատել, պարզապես ուշադիր չենք եղել, չենք նկատել և մասնագիտորեն չի մոտեցվել, որտեղ սա մասնագիտական քննարկման պետք է ենթարկվի։ Մի փոքր էքսկուրս անեմ 1992 թիվ, երբ ընդունվեց զինանշանը ապրիլ ամսին, և հայտարարվել էր մրցույթ, կարծում եմ սա պետք է հետարքի, մրցույթին մասնակցեցին 150 հեղինակ, ես հանձնաժողովի կազմում էի, դրա համար տեղյակ եմ, եթե չեմ սխալ հիշում, ինչքան հիշում եմ, 9 հոգանոց հանձնաժողով էր, որտեղ կային հիմնականում գիտնականներ, ակադեմիայի անդամներ, լրագրողներ, ճարտարապետներ և ես որպես դիզայներ նկարիչ։ Կարծում եմ մեր հանրությանը սա պետք է հետարքի, որտև ակունքներ ունեցա։ Ոչ մի զինանշան հավանության չարժանացավ։ Հանձնաժողովը դիտելուց հետո հավաքվեց մի սենյակում և ձայները կիսվեցին։ Ներկայացված կար առաջի Հանրապետության զինանշանի տարբերակները, մոտավորապես ինչ-որ հիմա ենք տեսնում, կար Խորհրդային Հայաստանի զինանշանի վերամշակումներ, ասենք մուրջը մանկաղի տեղակ, աստղեր դրված և այլ։ Եվ կային լրիվ նոր մոտեցումներ, որոնք հերանձիկայի հետ էլ են, կան կապչուն էին, ավելի շուտ լոգոտիպներ էին։ Ես մնացի չորրորդ մասը, մի մասը ասում էր սա, մի մասը ասում էր Խորհրդային Հայաստան, մի մասը ասում էր նոր բան, իմ կարծիքը հետևյալն էր, որ սխալ է հայտարարված մրցույթ։ Մրցույթի հայտարարությունը պետք է լինեն ոչ թե հարգելի նկարիչներ, դիզայներներ կամ ճարտարապետներ ստեղծեք Հայաստանի, անկախ Հայաստանի զինանշան, այլ պետք է լիներ սկզբից կոնցեպցիա, մշակված։ Իսկ դա մշակում են քաղաքագետները, գիտնականները, պատմաբանները, որ ասենք մեր զինանշանի վրա պետք է պատվիրվի ես էլեմենտները։ Վերանտապան, թե դպնեճուղ, թե առյուս, թե ինչ, հետո հանձնարվում է արդեն մրցույթի մասնակիցներին, ով ավելի լավ դա կկատարի։ Այստեղ հակառակ եղավ։ Եվ արդյունք չստացանք, հայտարարվեց երկրորդ տուր, երկրորդ տուրին արդեն ներկայացված էր ոչ թե 150, այլ 200 աշխատանք, որպեսզի չերկարացնեմ, պատկերը նույնն էր։ Ոչ մի բան չփոխվեց, իմ կարծիքը մնաց նույնը, ամենքին իրականը արեց։ Հետո, եթե չեմ սխալվում, արդեն իմ ներկայացում չի եղել, բայց երկրի առաջի դեմքը Լևոն Տեր-Պետրոսյանն էր այցելել և հավանել ինչ-որ մի զինանշան, որը իմ կարծիքով ևս ամենալավ կատարվածն էր։ Շատ գրագետ, շատ գեղեցիկ, հեղինակը Ռուբեն Ղևոնդյան, ապսոս նա այսօր մեր հետ չի, և դա տարան ազգային ժողով։ Հետո անցավ ժամանակ, հայտնվեց արդեն այն, ինչ որ մենք տեսնում ենք,
Vorbe. Իսկ ինչպես հայտնվեց, որ ազգային ժողովը, ազգային ժողովում արդեն դրվեց քննարկության, այնտեղ արեցին որոշ դիտողություններ, հանձնեցին մեկ ուրիշին, որ այդ դիտողությունների հիման վրա ավելի շտկի, ես չեմ ուզում անմտալ, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ հաջող շտկումներ չէր, ասենք հերալդիկայի օրենքներով պետք է անպայման առյուծի, եթե առյուծ կա, առյուծը պետք է լեզու երևա պարտադիր երևանիքները, լեզուն հանեցին, ժանիքները փակեցին, վերանը դարձավ լացակումած մի վիճակ, և դա մտավ կյանք։ Դժբախտաբար հետո հայտնվեցին 4-5 տեսակ տարբեր վարիացիաներ այդ նույն գերմի, արտաքինով կարծես թե նույնն է, բայց որ խորը նայում ես, տեսնում ես, որ շատ տարբեր են մեկը մյուսից։ Ավելի ծաղրանքի վերածվեց շատ բաներ, նույն պատմական տոհմերի թագավորությունների զինանշանները աղավաղվեցին, դարձան շատ ծիծաղաշարժ էակներ, իսկ դա երևի միտումնավոր արվեց, գուցե, չգիտեմ։ Եվ շատ դեպքերում կյանք մտավ, իրենք ավելի առաջ էին մղվում, առանց հասկանալու, առանց տեսնելու։ Իսկ շղթան որ կա։ Նույն շղթան, շղթան, ես ասեմ, այն ինչ որ նկարագրված է սահմանադրությունում, ես ինչ որ սկսեցի, ես հենց այդ տարիներին սկսեցի մշակել, լրամշակել եղածը, և իհարկե սահմանադրությունից դուրս չէի կարող գալ և դրա խնդիրներ չկար։ Սահմանադրությունում գրված է հետևյալ, ես բառացի ասեմ, որ Հայաստանի զինանշանի վրա պատկերված է կենտրոնում Վահան, աջ կողմից Արյուծ, ձախից Արծիվ, ի դեպ դրանք կոչվում են վահանակիրներ։ Դա հին պատմություն ունի, ես հիմա ժամանակ չխլեմ, նրանք Վահանն են կրում, ընդհանրապես դրանց դերը դա է։ Եվ պահպանում են, որովհետև պահում են մեր երկիրը, որտեղ հիմնական գերբը դա Վահանի վրա պատկերված պատկերն է։ Ներքևի հատվածում դրված է սուր, շղթա… Սուրը կոտրած է, չէ, մի տեղ կա, կոտրած է։ Հետ ուկասեմ դա, սուր, շղթա, ժապավեն, հասկեր և ճուղ։ Ներքևում պատկերված է ճուղ, առաջի հարց է, ինչ ճուղ, ինչու հենց էնպես վերացական ճուղ, այդպես հերալդիկայի օրենքներում, այդպեսի բան չկա։ Հետո առաջին ինչ ուշարություն դարձեցի, որ մեր սուրը ծայր չունի, նա թաքնված է Վահանի հետևում, իսկ սուրի հիմնական էությունը ոչ թե իր կոթն է, այլ երևի ծայրը։ Հետո զարմանքով տեսա, որ ախրեց մեր սուրը շղթայակապ է, այսինքն շարժունակ չի և աշխատող չի։ Առաջիններով պատմեմ, որ հայտնվել էին մի շարք զինանշաններ, որոնց վրա արդեն սուրը ոչ թե թաքնված է Վահանի հետևում, այլ կտրած կամ ջարդած դրված Վահանի վրա։ Դա միտումնավոր է արվում, որպեսի խորհրդանիշներով կործանեին Հայաստանի Հանրապետության։ Գիտեք, եթե մենք նայենք, որ որոշ դեպքերում ասենք, թե ես ինչ-որ գործում է, և սա համարվում է հիմնականներից մեկը։ Եթե նայենք, որ վատ է նկարված, մեջքը ջարդված է, ասենք, թե անգրագիտությունը նկարչական իմաստով, բայց եթե թուրը դրված է վրան ջարդած, դա միտումնավոր է արդեն։ Բոլոր էլեմենտները բացական ազդակներ են մեր երկրի համար, դա վատ բան է։ Իսկ ես չգիտեմ հավատանք թե չէ, բայց տեսեք, ես անգամ գրել եմ սա, Մեծն Կոնֆուցիոս 2500 տարի առաջ ասել է, աշխարհը կառավարում են ոչ թե օրենքները և հոսքը, այլ նշանները և խորհրդանշանները։ Հիմա ինչ-որ մի բան կա երևի։ Եվ մի փոքր թեմայից, ուսումնասիրություններ կան աշխարհի բոլոր շատ գերբերի, և այնտեղ նկատվում է, որ գերբի վրա պատկերած է այն, ինչ որ այդ երկիրը իրավությամբ կա։ Օրինակ 38 տեսակ ռուսական կայսրության գերբերի մեջ ամեն մի գերբը պատկերված է, կամ ամեն մի գերբի վրա նկարված է, կամ պատկերված է այն իրավիճակ, որ եղել է այդ ժամանակահատվածում, բայց զարմանալին նա է, որ սկզբից նկարվել է գերբը, հետո ասենք Իվանահայը մտել է իշխանության այդ գերբով, կամ Պետրոս Առաջինը այդ գերբով է մտել իշխանության, և այդ ամբողջ այդ իր ժամանակահատվածը ոնց որ թե նկարված լինի վրան։ Չեմ ուզում շատ խորանալ, բայց հավատացեք, որ տենց է։ Եվ ամեն ինչ նշանակություն ունի։ Թևերի ռուսական գերբը հիշում եք, երկու թևանի երկլխանի արծիվ, թևերի վիճակ ինչպիսին է, փետուրների քանակը քանի հատ է, գլխին թագը կա թե չկա, ձեռքին ինչ է բռնած, այդ բռնած թուրը դեպի դուրս է, դեպի ներս է, շատ երկար և արդեն ապացուցված փաստեր են։ Այդ հաշվի առնելով ես նայում եմ և սարսափում եմ, որ մեր գործող զինանշանը
այնել մի քանի տեսակ, մի երևի 4-5 կամ 6 տեսակը մեկը մյուսից վատն է։ Այդ կադաստրը կարող ենք համարել գերբը վնասված։ Չէ, դա տարբեր բաներ են, կարծեմ, չէ կապ չունի, բայց դա փաստ է, որ երկիրը կա եւ այլն։ Գերբը մնում է գերբ, բոլոր երկրները ունեն իրենց գերբերը։ Եբանը քրիստոնեական աշխարհում ընդունված է ավելի այս տիպի գերբեր՝ վահան եւ երկու վահանակիրներ։ Իսլամական աշխարհում մի փոքր այլ է, օրինակ Իրանի Հանրապետության գերբը չունի վահան, նա մեր լեզվով որ ասենք, ավելի ոնց է լոգոտիպ լինի, օրինակ։ Կամ մեր հարևան Թուրքիայի գերբը արդեն գիտեք, այլ կիսալուսին եւ աստղ։ Բայց մենք տրադիցիոն գալիս ենք հազարամյակներով այս տիպի գերբերով, դա լինի տարբեր ժամանակներում։ Իսկ խորհրդային միության գերբի մասին ինչ կասեք, որ ասեցիք առաջ էր քաշվում նաև այդ տարբերակը, ինչու՞ չի ընդունվում։ Այո, դա 92 թվականին շատերի կարծիքով, որ պետք էր պահպանել դա եւ ուղղակի լրամշակել։ Ինչ կասեմ, դա նույնպես կոնցեպցիա էր, եթե նայեք 15 բոլոր հանրապետությունների գերբերը նույն պրինցիպով է արված։ Կողքից ինչ-որ ճյուղային, արնամենտային ինչ-որ մի բան, այդ երկրին հատուկ կենտրոնում ինչ-որ մի բան, ունենք, ասենք, Ադրբեջանի գերբի վրա, դա չեմ սխալում, նավտային այդ սարքերը, բուժկաներն էին, մեր մոտ արդ լեռն էր, դրան ժամանակ դա կար։ Այսինքն ամեն հանրապետություն պետք է աներ գերբը ըստ սովետական միության հիմնական գերբի տարբերակի։ Չէր կարելի լրիվ ուրիշ բան անել։ Այս դեպքում մեր հեղինակ, մեր երբի հեռունակ Սարյանն է, շատ քիզիկ կատարված, ներքևում խաղողի ողկույզներ են, ծորենի ասկեր, կենտրոնում Արարատ, վերևում մուրջում անկախ, աստղ եւ այլն։ Իսկ առանց Արարատ լեռան հնարավոր է գերբ։ Առասարակ ամեն ինչն է հնարավոր, բայց պետք է թե չէ, սա քաղաքական հարց է։ Ես լրամշակել եմ ինչ-որ կա։ Դա ի վնաս մեզ չի լինի։ Գիտեք, ես չեմ ուզում հիմա քաղաքական հարցերի մեջ խոնել, բայց երկը իմ։ Չէ, նշանների, սիմվոլների մեջ խոնել։ Սիմվոլների մեջ, սիմվոլը կարող է լինել Արարատներով, առանց Արարատներան, բայց մենք որպես հայ, մեր խորհրդանիշն է Արարատը, ընդամենը սա կարող եմ ասել։ Բայց ես, ինչպես նշեցի, լրամշակել եմ այն գերբը, որը գրված է այսօրվա սահմանադրությունում։ Եթե հանկարծ վաղը սահմանադրությունը փոխվի եւ այնտեղ ուրիշ բան գրված լինի, նորից կհայտարարվի մրցույթ, եթե այդպես գնա։ Այնտեղ կլինի Արարատը, չէ՞, չգիտեմ։ Սա քաղաքականության եւ քաղաքական հարցեր են։ Ես դիզայներ եմ, նկարիչ եմ եւ գերբով եմ ասենք, գերբի մասն եք դա։ Իսկ գերբի վրա մեր 4 թագավորությունները ինչ են խորհրդանշում։ Իրականում այս 4 մենք սա մեր պատմությունն է, մենք ասում ենք, որ մենք այս երկիրն ենք, որ ունենք այսպիսի թագավորություններ, ցնես բոլորը չի ունենք։ Ես շատ եմ ասում, որ մեր գերբի վրա չկա Օրարտոյի մասին որոշի ակնարկ։ Չէ, այն ժամանակ այդպես են որոշել, այդպես գնացել է։ Իսկ ձեր առաջի ներեցեք, առաջի հանրապետության գերբը պաստորեն իրան նկարագրությունով սա է։ Եվ նա լավ չի։ Այնտեղ սուրը կիսապարկած է եւ նույնպես շղթայակապ է։ Ես չեմ ուզում այն հեղինակներին գտնել, որոնք արել են, իրանք մեծագույն ազնվություններ են, բայց գերբը արվել է հապճեպ։ Իսկապես արվել է հապճեպ, եւ շատերը չգիտեն, ուզում եմ, որ իմանաք, որ առաջին հանրապետության գերբը, այդ հանրապետությունը գոյություն ունեցավ 18 թվականից, մայիսից, մինչև 20 թիվ։ Իսկ այդ գերբը ստեղծվել է ոչ 18 թվականին, այլ 20 թվականի հուլիսին։ Մինչև այդ գերբ չի ունենա։ Եվ ընդամենը այդ գերբով Հայաստանը գոյատևեց ընդամենը 4 թե 5 ամիս, ընդամենը։ Եվ այն ժամանակ Քաջազնունին ընդունելով այդ գերբը, դե ոչ մեկ չէր հավանել։ Ասացին, որ սա ժամանակավոր է, եւ ժամանակի ընթացքում մենք պետք է սա լրամշակենք։ Ուղղակի շտապ, ինչ-որ հանձնաժողով պետք է մեկներ Եվրոպա, եւ պետք էր ազնագրեր ունենային, ազնագրի վեր պետք էր կնիք դրված զինանշան, եւ հապճեպ այդ զինանշանը ստեղծվեց, որը դարձավ հետո այն ինչ-որ ռեսուրսը։ Այսինքն այն ժամանակվա նկարագրությունը, որ ասենք դե ձախից Բագրատունյաց թագավորությունն է, աջից Արշակունյաց, աջ ներքևում Ռուբինյանները եւ ձախից Արտաշեսիդները, այդ նկարագրությունը մնաց 1992 թվականի այսօրվա Հայաստանի։ Իսկ ներկայիս իրադարձությունները ճիշտ եք համարում, որ պիսի անդրադարձ ունենան այժմ վերստեղծող գերբի, եթե ստեղծվի։
Gerbe aincan chi khosum aisorva masin, ishkan khosum arasarak ashkharum. Antsiali ev apagai igzeri masin. Arasarak zinashani vra patkervumen himnakanum patmakan ev aveli karevore ko apagai tesaragete. Shat karevore. Ես մի կարևոր հանգամանքել ասեմ, այն գերբերը, որ այսօր Հայաստանում գոյություն ունի, ըստ ծամրության գրված է ժապավեն, այդ ժապավեն լինում է միայն այն երկրի գերբերի վրա, որոնք ունեն կարգախոս. Առանց կարգախոսի ժապավեն չի լինում. Այսինքն մենք չունենք այսօր կարգախոս։ Մենք կարգախոս չունենք, օֆիցիալ չունենք կարգախոս. Ասենք ռուսական գերբը նույնպես չունի կարգախոս և ժապավեն չունի։ Ամերիկայի Միացյալ Նահանգների գերբը ունի կարգախոս և արծիվ իր կտուցով բռնած է ժապավեն, որի վրա գրված է այդ կարգախոսը։ Չինաստանը չունի, Պարսկոկայաստանը չունի, Կուբան ունի մահ կամ ազատություն։ Իսկ դուք ճիշտ եք համարում, որպեսզի լինի կարգախոսը։ Եթե կա ժապավեն, գրված է, չէ՞, ծամանատությանը ժապավեն, պետք է լինի կարգախոս։ Չէ, կարգախոսով գերբ ավելի շատ կազմի։ Ես կարծում եմ, այո, կարծում եմ, որ այո։ Աշխարհում գոյություն ունեցող երկրների մոտ 80%-ը ունեն կարգախոս։ Այս պահին ո՞ր կարգախոսը մեզ ավելի շատ մոտ է։ Ես գիտեք, սա նույնպես նկարչական հարց չի, ես չեմ ուզում պնդեմ, բայց երկրի տասնյակ տարբերակներ ունեմ, առաջարկներ, որտեղ ուսումնասիրել եմ աշխարհի բոլոր կարգախոսները, օրինակ տարօրինակ հետաքրքիր կարգախոս ասեմ, կարծեմ Լեսոտո երկրի կարգախոսն է, նկարված է բարգավաճում, խաղություն և անձրև։ Այդ երկրին անձրև է, չոր երկիրը։ Հասկանալ ցանկությունները գրվում է։ Իմ այս կարգախոսների մեջ, այս երկու տարբերակների մեջ, մեկը սենց է միասնություն, հզոր պետություն։ Մեկ ուրիշ տարբերակ միասնություն, ազգ պետություն։ Մյուս դեպքում միասնությունը պետության հիմքն է։ Ինձ թվում է նմանաձև մի բան, որտեղ մեր աշխարհը այնպեսին է դարձել մեր հայկական աշխարհը, որ շատ և ծրված ենք և միասնության կարիք ունենք և աշխարհով մեկ և ներսում։ Կարծում եմ մեր եթե լինի ունենանք կարգախոս, միասնություն բառը շատ կարևոր է, դա իմ կարծիքն է, բայց ես ասում եմ, սա այն թեման է, որը պետք է քաղաքագետները կամ պատմաբանները ավելի ճիշտ նշանակեն։ Դուք ձեր տարբերակն եք առաջ քաշել գերբին, այ որն եք դուք ավելի շատ, որ հատվածն եք ավելի շատ ուշադրություն դարձրել, ես տեսնում առուծին առաջնային դեպքում։ Դե ամեն ինչն է փոխված, ես մի քանի բան ուղղակի ցույց տամ, թե ինչպեսի հայտարար զինանշաններ են գործում այսօր, ինչ չի այսպես գերեվա, թե առանձին հետո կնկարեք ցույց տաք, տեսեք Բագրատունյաց ժամանակահատվածի առուծը։ Սա հանասխանի մի բան է, սա ոչ դեմք ունի, ոչ ոտքեր ունի, ոչ բան, այստեղ ինչպես տեսնում եք, սա դեմքը ոնցոր ծիծաղաշարժ, ինչպես Սմայլիկը, այո՞, Սմայլիկը հիշեցնում է, իսկ ստեղ եթե մոտիկից նայեք, ոնցոր Սատանա լինի, և դժբախտաբար այս վերջերս ես այս տարբերակը գերբի հաճախ ես նկատում եմ հեռուստացիությամբ, այսինքն Սատանայի կերպար ունեցող գերբեր են, չեն նկատում, շատերը չեն տեսնում, սա չեն զգում։ Դե դուք հասկանում եք, դուք էլ չեք նկատում։ Բայց ես տեսնում եմ, որ հենց այս գերբը շատ հաճախ լինում է առաջին դեմքերի ելույթների ժամանակ, այս սա ամենաամենավատը։ Ինչը կարող է հակառակ ներգործություն ունենալ, չէ՞։ Կարող է, դե ցիցաղար շարժը, ամեն դեպքում իմացող մարդիկ նայում են մեր երկրի մասին ինչ կարծիք ունենան։ Դա նշանակում է, որ այն համակարգը, որը գործում է իշխանություններին կից, իրանց ճիշտ ուղղություններ չի տալիս, տեղյակ չեն ուղղակի։ Եվ սահուն անցումն անեմ ես իմ խոսքից հետո, դա ամեն ինչ գիտեք ինչից է գալիս։ Բոլոր երկրները, քաղաքագիր երկրները և համեմատի բոլոր երկրները ունեն ազգային ժողով կամ բանակ և ունեն հերալդիկ խորհուրդ, հերալդիկայի խորհուրդ։ Հերալդիկայի խորհուրդը դա այն կառույցն է, որը զբաղվում է բոլոր սիմվոլներով երկրի։ Ադրբեջան ունի, Թուրքիան ունի, Վրաստան ունի, մենք չունենք, Ամերիկան ունի, Ռուսաստան, բոլորը ունեն, մենք չունենք։ Եվ այդ հարցերով պետք է զբաղվի այդ հերազիկ խորհուրդը, այդ մասին գիտեք, ես նույնպես տասնյակ տարիները և նախկին իշխանությունների ժամանակ էլ և ասել եմ և պատմել եմ և բացատրել եմ, բայց չի շարժվում տեղից, ոչինչ, դժբախտաբար։ Եվ հայտնում են այսպիսի տարօրինակ բաներ, ասեք սա ուրիշ է, սա ուրիշ է, ասեք ոնց է կապված շղթայով սուրը, կամ մի ուրիշ դեպքում, որտեղ եթե գտնեմ, կտեսնեք, որ
սուրը դրված է շղթայի վրա ջարդած վիճակում։ Այդպեսին մեկը։ Չգիտեմ, գտեմ իմ արդե ոչ, ամենից հավատացեք։ Այսինքն, այսինքն դա արդեն դիտման պարած բան է, չէ, դա միտումնավոր արված բան է։ Նկարչական անգրագիտության վրա չեք կարող բացատրություն տալ, որ ինչու էս թուրը ջարդված, դրված, ինձ այստեղ ցույց տամ ձեզ։ Մի քիչ փոքր է, բայց եթե կարողanak մոտիկից նայել, այսա օրինակ, այստեղ, այսա։ Մի բան էլ ավելացնեմ, կարծում եմ նույնպես պետք է հետաքրքիր լինի, որ ոչ մի ստատիկ բան գոյություն չունի, զինանշանները միշտ զարգանում են, փոխվում են կամ լրամշակվում են, այնպես ինչպես օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգների զինանշանը, երբ որ ստեղծվեց 1700 թվականին, սա էր։ Նրանց հետո 10 անգամ կամ 11 անգամ լրամշակվել է։ Այսինքն պահպանված է բոլոր նկարագրությունը, ինչ որ ես եմ անում, Սամրադիտության նկարագրությունը պահպանելով, որ վերևը ես կա, այն կա, այն կա, այն կա, այն կա, հիմա դարձել է այսպիսին, ուժեղացել է։ Ավելի գեղեցիկ է։ Եվ գեղեցիկ է, եւ ուժեղ է, ասես, թույլ, թևերը եւ այլն։ Այսինքն լրամշակման պրոցեսը դա բնական պրոցես է։ Իմ կարծիքով մենք պետք է ուղղակի լրամշակեինք եւ կամաց-կամաց փոխվեր։ Ինձ մի անգամ շուտ ասացին, գիտեք ինչու չեն անում դեռնախինում, որտեղ դա ծախսի հետ է կապված։ Բոլորովին։ Ես հիշեցնեմ, որ բոլորս հիմա օգտագործում ենք նոր դրամներ, բայց հինը դեռ կա, չէ՞։ Կամաց-կամաց մեկը դուրս է գալիս, մյուսն է մտնում։ Նույնպես կարելի է օրենք ընդունել, ասենք, թե սա, կամ ինչ-որ ավելի լավ եթե կա։ Բայց մեծ են ծախսերը։ Չէ, ինչպեսի ծախս, ասենք, թե դուք հիմնարկեք եւ բլանկեր եք պատվիրում պետական բլանկի վրա, պետք է լինի զինանշան, սենց հետո սկսեք պատվիրել մյուսները, բայց հինը դեռ աշխատում է։ Ազնագրեր եք պատվիրել, նոր ազնագրեր, նոր ազնագրերը արդեն գալիս են նորը։ Փայլուն օրինակ, Ղազախստանը 2018 թվականին իրանց լեզուն փոխեցին, այսինքն գրվածները դարձրեցին լատինատար, կիրիլիցա իրանց մոտ, ռուսերենի նման։ Հետո որոշեցին, որ պետք է լատինատար լինի իրանց, իրանք չունեն, չէ, մեր նման, մեր իրանց այբուբենը չունեն, մենք այդ գանձ ունենք, բայց չենք հպարտանում մեկ-մեկ։ Եվ որ քանի որ իրանց զինանշանի վրա ինչ-որ գրված կար, եւ գրված էր լատինական, ոչ թե լատինական, կիրիլիցայով, իրանք փոխեցին զինանշանը։ Մի փոքր լրամշակեցին, համարյա նույնն է, բայց տարերը փոխվեց։ Դաշակվան նոր զինանշան, չէ՞, հաստորեն։ Եվ տվեցին 3 տարի ժամանակ, ես անգամ օրն եմ հիշում, մինչև 2021 թվականի նոյեմբերի 28-ը գործում էր և հինը, և նորը, մինչև կամաց-կամաց նա դուրս եկավ։ Ինչ ծախս։ Մի քանի փոքր ծախս կարող լինի, ասենք, երկրի անվտանգության համար արվող ծախսերը։ Ինչ ծախսը։ Եթե կապված է դա սիմվոլները խորհրդանշում է երկրի ներքան ներկա իրավիճակը։ Ես ամեր դեմքն է, ամոթալի վիճակում ենք։ Ամոթ։ Ես չեմ ուզում դա իմ ասպարեզը չի օր ներքի վերաբերյալ բան, ես չեմ ուզում խորանալ այդ հարցում, բայց ամեն ինչ պետք է միաձ վերանայել։ Լրամշակել իմ կարծիքով։ Իսկ դուք նոր առաջարկներ անում եք։ Եթե ես տեսնեմ, գիտեք, հարյուրավոր տարբերակներ ունեմ, իսկապես հենց չներկա պահին ես հասել եմ ինչ-որ մի 2 տարբերակի, որը Սամրադիտյանը համահունչ է, եւ այս տարբերակները տեսել են նախկին իշխանությունները անշուշտ։ Իսկ ներկա իշխանությունները։ Եվ իշխանություններն էլ էլի ոչ որ թե ստեղծվեց մի հատ հանձնաժողով, բան մշակույթի նախարարությունում, բայց դա չավարտվեց, գործընթացը չավարտվեց։ Որոշում եղավ, որ ինչի Աղամյանը անի, թող ուրիշներին անի, ես ասի շատ ուրախ կլեմ, թող մեր գերբը շատ լավ լինի, հայտարարենք մրցույթ, բայց այդ մրցույթը չհայտարվեց մինչ այսօր, կարելի է ճանապարհով գնալ։ Եվ ինչ կառաջարկեք, որպեսզի ուղղվենք եւ փորձենք ունենալ մեր գերբը ավելի գրագետ, ավելի ազդեցիկ եւ այդ սիմվոլները չկառավարեն մեզ։ Ես հիմա ստեղծել եմ տարբերակ, 2 տարբերակ ունեմ գերբերի, իմ համար վերջնական, որոնք կկառավարեն, բայց ի օգուտ մեզ։
Բայց սա ասում եմ քաղաքական հարց է, գերբի վրա ինչ պետք է պատվիրվի, սա քաղաքական հարց է։ Դե գիտեք, երբ որ քաղաքական ասպարեզում թելադրում են այնպիսի բաներ, որ ձեր սկզբունքից դեմ է, դուք կհամաձայնվեք, օրինակ Արադ լեռը, որ չի լինի գերբ։ Ես կարող չեմ ասացեմ այդ մրցույթին, ընդհանրապես այդ կարող է լինել, բայց այդ ուրիշ հարց է։ Տեսեք, մի կարևոր բան ասեմ, շղթաները համալսարանում գրված է։ Ես եթե իմ ձերքները շղթաները գուցե չանեի։ Ես գնացի այսպիսի մի ճանապարհով, որ շղթաները գոնե պատրված լինեն, թուրով ոնց որ պոկած լինեն, իսկ այն ժամանակ թուրը շղթայի կապ էր։ Հետո ավելի խորացա շղթաների առկայությունը զինարշանների մեջ, ասում է հետևյալի մասին։ Օգտագործվում է շղթա զինարշանում, բայց որպես միասնություն, եթե նա օղակաձև է, այսպիսին է, սա նշանակում է շղթան միասնության նշան է դառնում։ Մի դեպք կա, որ ճղված է, որ ասենք, թե մենք ազատություն ենք գնացել, մենք պոկել ենք, ջարդել ենք ուժով և ազատագրվել ենք, կարելի է համարել, որ ասենք, սարդարապետը դա նման մի բան էր, հա՞, կարելի է շղթան թողնել և որպես միասնության նշան, սա արդեն խորդակցելու հարց է, թե ինչպես կնկարվի շղթան, գեղեցիկ, վատ, բան, դա արդեն նկարչական հարց է, դա ինձ վերաբերում, թե ոնց, բայց շղթան լինի այսպես, թե այսպես, դա քաղաքական հարց է։ Ուզում ասել, որ… Ի նկարտի ունեմ, երբեմն նկարիչը պետք է, չէ, որ քաղաքականության մեջ էլ լինի, որպեսի թույլ չտա սխալներ, չէ, որ եթե սխալ քաղաքականության արդյունքում սխալ առաջարկներ լինեն, կկառավարեն այդ սխալ նշանները, դա ի նկարտի ունեմ։ Առաջը մեզ տեսնում, որ մենք ունենք սահմանադրություն, որտեղ այն ինչ-որ նկարագրված է, նկարագրված է, ի վնաս չի նկարագրված, ի վնաս չի։ Մեկնաբանությունն է, մեկնաբանությունն են շատ սխալները։ Այդ ամբողջ, բայց այդ չի նկարագրված, չէ՞։ Դա գրված է առյուծ, արծիվ, շղթա, բայց ինչ-որ մի նկարիչ բռնել է, բերանը փակել է, լեզուն հանել է, թևը ջարդել է, ինչ ասեմ։ Տեսեք, որպես ճյուղ, այդեն բարեբախտաբար, թե ինչ նշված է, թե ինչ ճյուղ է, իմ կարծիքով կարող լինի խաղողի ճյուղ։ Խաղողը այն սիմվոլն է, որը Հայաստանի համար շատ կարևոր է։ Առաջի խաղողի վազը նոյը ոնց որ թե իջավ և ընկեց։ Երկրորդ ուրիշ բան ասեմ ձեզ, տեսեք հին զինարշանների մեջ, ես միշտ ուրախ եմ, որ որոշ նյուանսներ հիմա նկատվում է, տեսեք Արադ լեռնը, տակը ջուր, ես սա համարում եմ սխալ, ես վաղուց եմ համարել սա սխալ, որտև սա մեր երկիրն է, ես մի ջուրը դա հեղեղուկ վիճակ է, համուր չի, տեսեք ես փոխել եմ, Արադ լեռան տակը արդեն հարթավայր է, և դեպի առաջ գնացող, դեպի հեռու գնացող ինչ-որ… Այսինքն փորձել են այն ուժը, որ փորձել են փոխանցել զինանշանին, այնպիսի մի սիմվոլ մտցնեն, որպիսի հակառակ ազդեցությունը տա։ Սա հակառակ ազդեցությունն է, այս սիմվոլը մեր համար հակառակ ազդեցություն է ունեցել այս արդեն մոտ 30 տարի, 31 տարի, դա հաստատ, ես այդ մասին գիտեք, գոռում, գոչում եմ արդեն շատ երկար, և ոչ միայն ես, ինձ ինձ հետո սկսեցին շատեր այս մասին խոսալ, ասել… Հա, բայց միայն խոսելով չէ պետք է, նաև արձագանք լինի, արձագանքը այս պահին… Դա արդեն իհարկե, ցանկալի է լինի, ես ասում եմ, 2012 թվականին սա եղել է Սերսարքսյանի մոտ, բոլոր իշխանավորների մոտ, ազգային ժողովի ղեկավարների մոտ, նախարարների մոտ, մշակույթից սկսած, բոլորը նայել են, զարմացել են, բայց ոչինչ չի արվել, չի արվել, առաջ չի գնացել, անգամ մի անգամ ես այն ժամանակ դեր Հասմիկ Պողոսյանն էր մշակույթի նախարար, Ազիտիկին Պողոսյան, ես այսքան գործ եմ արել, վարձատրություն չեմ էլ ուզում, համասորդի իմ պարտ կլինի, ես արել եմ, բայց սա բավեսի օրինական դառնա, ձևակերպեք, թե իբր դուք ինձ պատվերում եք ինչ-որ բան, և իրականում այդպես էլ եղավ, 16 թիմներ, 15 թիմներ արդեն մոռացա, ձևակերպեց, որ ինձ պատվիրում են լրամշակել գերբը, շանկետով, բանով, շատ սիմվոլիկ ինչ-որ մի բան գրվեց, ես անկեղծ շատ ավելի ասեց կոմպյուտերշիկների վրա և այլն, դա բնական է, և ժամանակին հանձնվեց, և բայց հետո, հետո չկա։ Ուսով ենք, որ հետոն կլինի, ամենիջ արջևում է, լավատես լինենք։ Շնորհակալություն, եթե հիմա նորից այս թեման սկսել է մարդկանց հետաքրքրել և որոշ դիտողությունների հետ համաձայն են, որ Արարատ լեռան տակը ջուր չի կարող ունենալ և այլ։
Շնորհակալ եմ հարցն մասնակցելու համար։